Կուրիկներով շատ զուգերքեր եք կատարում, միասին երկում եք, ուզում խնդրել, որ հիմա մի որևէ երկ, թեկուս հատված երկից ներկայացնեք ժողովրդին միասին. Հովարեք Սարեր ջան, հովարեք իմ դարդին դարմանարեք, հովարեք Սարեր ջան, հովարեք իմ դարդին դարմանարեք. Շնորհակալություն, իրոք որ Կոմիտասը հրաշներ է ստեղծել, մեր ժողովրդի մեծագույն զավակներից է և ամեն անգամ երկրի լսելիս չի կարելի չհուզվել, չի կարելի չպարտանել, հպարտ չզգալ, որ